Մարտի 28-ին գիշերը տեղացող առանձին և ուժեղ քամիների հետևանքով ոչ միայն վնաս էր հասցվել բնակելի տներին, այլ նաև փակվել էր որոշ գյուղերի ճանապարհներ, այդ թվում նաև Սամեբա գյուղինը։ Երեք տեղի ղեկավարների նախաձեռնությամբ բացվեց Սամեբա տանող ճանապարհը, ինչպես նշեց մաքրող տեխնիկայի վարորդը, մինչև իրուկուն գյուղ տանող ճանապարհը կլինի երթևեկելի։ Հանողականի միջից միշև Սամեբայի ծայրամասը, միուս ծայրամասը, ժամը տաստանց տաստը մոդարապես, տանում տաստին սկսել եք մակրերը, ոչ լերությամբ հասցել ենք ճանապարհի կես հատվածը, մնացել է կիսից նու քիչ ավել, բայց երբ կվեճացնենք այդ աշխատանքը, դեղյակ չեմ, միշև ժամի 5-6-ը բաց կլինի։ Ինչպես հավաստիացրեց Նինոս Մինդայի վարչության պետ Գագիկ Կարսյանը, ձյան հետևանքով ոչ միայն փակ է եղել Սամեբա գյուղի ճանապարհը, այլ նաև փոքր Խանչյալի, Հեշտիա և այլ գյուղեր, սակայն այս պահի դրությամբ բոլոր ճանապարհները երթևեկելի են։ Պետք է ասեմ, որ այս ձնաբուկը, որը բավականին դժվարություններ պատճառեց մեր բնակչությանը, նկատի ունեմ ասենք տեղաշարժման իմաստով, դա Նինոց Մինդայից Հեշտիա, Նինոց Մինդայից Օրջալար և Նինոց Մինդայից դեպի Փոքր Խանչալի գնացող տարածքային միավորումներում բավականին բարդ էր, և մենք ստիպած եղանք նորից մեր հնարավորություններից ելնելով իրականացնել ձնամաքրման աշխատանքներ։ Պետք է ասեմ, որ դրանք արդեն լիկվիդացված են, բայց ամենադժվար հատվածը նորից մենում էր Ժդանովականից մինչև Սամեբա գյուղ տանող ճանապարհը, որը ելնելով մեր բնակլիմայական պայմաններից այնտեղ միշտ էլ ծմրան ընթացքում այդ կարգի պրոբլեմներ առաջ գալիս են մեզ համար, դե մենք կարողացանք նորից հանել ծնամաքրող տեխնիկան, ռոտորը, և նրա միջոցով կարողացանք մաքրել բոլոր ծայրամասային գյուղերի ճանապարհներ։ Հիմնականում մեր պրոբլեմայինը ներկայացնում է Սամեբա, մեկ էլ Տամբովկայի կողմը և Վլադիմիրովկան, այնպես որ այնտեղ բաց է, երթևեկություն ազատ է, առանձնապես ոչ մի խանգարող հանգամանք այս պահի դերությամբ չեգան է, իսկ ապրիլի 4-ին կտեսնենք ինչ եղանակային պայմաններ կլնեն, ինչ կլնի, այնպես որ դրան էլ մենք պատրաստ ենք, հանգիստ կարող ենք դիմավորել և դիմակայել։ Գամգեբելը Գագիկ Կարսյանը հայտարարեց նաև, որ Վրաստանի օդերևտաբանական կենտրոնից տեղեկացրել են այն մասին, որ ապրիլի 4-ին Բարսելոնայի գոտիներում կրկին սպասվում է առանձին և քամի։ Պետք է ասեմ, որ նորից մենք գրավոր նամակ ենք ստացել Վրաստանի ազգային հիդրոմետկայանի գործակալությունից, որ ապրիլի 4-ին նույնպես ստացվում են ձնաբուկ, քամի, ուժեղ, այնպես որ պետք է ասեմ, որ բավականին մեծ վնասներ է պատճառել մեր բնակչությանը, նույնը կարելի է ասել, որ Նինոց Մինդայի քաղաք Նինոցում երկարգանի բնակելի շենքերի կտուրի մի մասը տարել էր, ահագին անհատ բնակիչների տների կտուրները վնասվել էին, դե բոլորն էլ հնարավորության սահմաններում օգնել ենք և կօգնենք։ Մենք միշտ էլ պատրաստ ենք, որովհետև լինելով բարձր լեռնային շրջան, մենք բոլոր կարգի անակնկալներին պատրաստ ենք, ինչ առումով պատրաստ ենք։ Մենք սովորաբար, եթե ասենք ձնաբուկի այդ կարգի պայմանները լինում հիմնականում տեխնիկայի հարցն է, որը ունի ընկերությունը Դարոժնիկ, որը զբաղվում է այդ աշխատանքներով, տեխնիկաները բարվոք վիճակում են, իսկ այն վնասները, որոնք ասենք հասում են մեր անհատ քաղաքացիներին, մենք ֆինանսապես որոշակի չափով, ոչ լրիվությամբ, չեմ ասում լրիվությամբ, որոշակի չափով մենք գումարային օգնություն ամեն անգամ էլ ցույց տալիս ենք, այնպես որ այդ տեսակետից կարող եմ ասել, որ դիմող քաղաքացիները ոչ մեկը բացասական պատասխանով չեն գնացել, եթե դա իրականում համապատասխանում է իրականությանը։
Մենք լինելով Բասրալեղ շրջան նման եղանակների հանդիպում ենք ամեն տարի։ Դրա համար եւ շրջանը եւ տեղի ղեկավարները պատրաստ են դիմավորելու ցանկացած եղանակի եւ նրա կողմից մատուցված յուրաքանչյուր անակնկալին ու դժվարությանը։